Պարոն մամուլում չեն դադարում հրապարակումներ ձեր քաղաքական թիմի անդամների ունեցվածքի վերաբերյալ։ Օրինակ գրվել է Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանի ընկերների կողմից արտադրական կանեփի արտադրության բիզնես ուն սկսելու մասին, ընդ որում սա այն դեպքում, երբ այդ նախագիծը արտադրական կանեփի վերաբերյալ մշակվել էր հենց փոխվարչապետ Տիգրան Ավինյանի աշխատակազմում, հետագայում աշխատակազմի անդամները հանգրվանել էին այդ ՍՊ-ում, Ավինյանի մայրը նաև մեծ հողատարածքներ է ձեռք բերել Արմավիրի մարզում, Ալեն Սիմոնյանի եղբայրը շարունակում է հաղթել ճանապարհաշինության տենդերներում, ձեր աշխատակազմի ղեկավարի տեղակալը մեծ տուն է ձեռք բերել ԱՄՆ-ում, վերջերս էլ մենք հրապարակում ենք իրականացել այն մասին, որ քաղաքաշինության կոմիտեի նախագահը ունի ավելշուտների ընտանիքը ունի մեծ ծավալի հարստություն, նաև տարբեր առանձնատներ, այդ թվում կենտրոնում։ Դուք նախկինում որպես պատգամավոր, որպես ընդդիմադիր պատգամավոր մշտապես խնդրահարույց եք դիտարկում այս երևույթները, իսկ հիմա ոչ միայն չեք անդրադառնում կամ հազվադեպ եք անդրադառնում, ոչ էլ քննադատում եք կամ էլ պաշտոնակություններ առավելևս չեն լինում։ Ինչու չեն լինում պաշտոնակություններ, ինչու այս մարդիկ չեն ազատվում պաշտոններից, ինչու չեն սկսվում իրավական գործընթացներ։ Մի բանում կարող եք վստահ լինել, որ չի կարող լինել այնպիսի հրապարակում, որը նույն իրավապահ մարմինների ուշադրությանը չարժանանա։ Ես այդ հարցն էլ ուզում եմ, որ մենք ճիշտ հասկանանք։ Տեսեք, նախ փաստերի ճշգրտությունը։ Հիմա ասում եք Ալեն Սիմոնյանի եղբայրը շահունակում է շահել մրցույթներ։ Նախ մի բան, Ալեն Սիմոնյանի եղբայրը այդտեղ ինչ կարգավիճակ։ Տնորեն։ Իսկ Ալեն Սիմոնյանի եղբայրը որևէ տեղ աշխատելու իրավունք ունի, ասենք ինքը ինչ պետք է աշխատի։ Ես ուր եկեք հարցը այլ կերպ ձևակերպենք։ Հիմա ես կարող եմ ասել, որ օրինակ Հայաստանի ընդդիմության առաջնորդներից մեկի ընտանիքի անդամներից մեկին պատկանող ընկերությունը Հայաստանում ամենաշատ տենդերներն աշխատում։ Եվ մենք դեմ չենք դրան, մենք դեմ ենք նրան, որ այդ շատ քաղաքական սրացումների ժամանակ շինարարությունները կանգնեցնում են, որ բողոքի մեր տպավորություն, սաբոտաժի էլեմենտներ ստեղծեն։ Դուք հարցը ուրիշ կերպ տվեք, դուք գիտեք ընկերություն, որ այսօր Հայաստանում հասկանում եք, շինարարի պրոբլեմ ունենք մենք։ Մենք խնդրում ենք, որ մարդիկ գան, մրցույթների մասնակցեն և շահեն։ Դուք գիտեք, տեղյակ եք, որ ինչ-որ ընկերություն կա, որը ուզում է մրցույթում հաղթի և չի կարողանում հաղթի։ Պարոն վարչապետ, խնդիրը համակարգային է, իմ օրինակներն է բազմաթիվ են, չէ, ես չեմ ասում ձեր օրինակները բազմաթիվ, ես ուրիշ բան եմ ասում, մենք պետք է ուրիշ բան հասկանանք, ուրիշ տեսակետից նայենք հարցը։ Օրինակ, որևէ մեկը, նախ օրինակ Տիգրան Ավինյանի ընտանիքը մեկը դիտելա 18 թվականից առաջ իրանք որևէ գործունեություն տնտեսական ծավալել են, թե չեն ծավալել։ Այո, բայց նրանք զարմանալիորեն ավելի հարստացան 18-ից հետո։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, 2022 թվականին ես վերջերս մենք մեր մեջ խոսում էինք, 2022, ես հիմա չեմ ասում դա, այդ բոլոր դեպքերը դուք առավել ևս բարձրաձայնեցինք, դրանց մի մասին ես տեղյակ եմ, մի մասին տեղյակ չի, բոլոր դեպքերը կնայվեն։ Եվ ես ասում եմ, բացառված է, որ լինի կոմպրոմիս, որ որևէ տեղ կոռուպցիոն դրսևորում լինի, որևէ տեղ ապօրինություն լինի և մեր համակարգը դրան չարձագանքի, բացառված է դա։ Դա եկեք ֆիքսենք, մոռանանք դրա մասին, չի լինի այդպիսի բան, բայց ես ուզում եմ, որ հարցին հակառակ կողմից նայենք։ Հակառակ կողմից նայենք, կանեփի բանի, արտադրական կանեփի արտադրության հնարավորությունն է տրված, դուք գիտեք, ես չգիտեմ կոնկրետ, ասում եք ներգրաված են, դուք գիտեք ուրիշների, որ չեն կարողանում ներգրավել, ուզում են այդ գործունեությամբ զբաղվել, չեն կարողանում զբաղվել։ Հիմա եկեք հետևյալը նայենք, օրինակ ձեր ասածը շատ լուրջ պրոբլեմ է։ Օրինակ իմ ընտանիքի անդամներից կան մարդիկ, որոնք 18 թվի հեղափոխությունից հետո և Հայաստանից հեռացել են։ Ինչի? Շատ պարզ պատճառով,
Որտեվ պատգամավոր էլ նե, պիտի ասեն, բերես դարձրեց պատգամավոր. Գործարար էլ նե, պիտի ասեն, որ բանով են, բիզնեսով են զբաղվում իշխանությունը. Գործազուր էլ նե, պիտի ասեն անբան են, չեն աշխատում. Միտեղ վարձու աշխատող էլ նե, պիտի ասեն հովանավորության դեպք է. Ես ուրիշ բան եմ ասում, այդ մարդկանց ընդունելով ձեր ասածը, ընդունելով, որ մենք պետք է բոլոր դեպքերը հետաքննենք, ես ուզում եմ ասել, որ իշխանության հետ կապ ունենալու բերումով մարդկանց պրիմիտիվ իրավունքները եկեք չփոթնահարենք։ Իրավունք ունի տենդերին մասնակցել։ Իհարկե, այսօր ասում եմ, բոլոր շինարարական ընկերությունները ծառաբեռնված են, հասկանում եք։ Բոլորը ընդդիմությունից կա, ընդ որում ենթադրվում է, որ պետության կառավարությունից ստացվող այդ միջոցներ աշխատանքի դիմաց օգտագործումը նաև կառավարության դեմ պայքարի համար եւ այլն եւ այդպես շարունակ։ Ընդունելով ձեր հարցի դիտանկյունը, համարելով որ այդտեղ կա դիտելու, ուսումնասիրելու բան, որը մենք անում ենք եւ կանենք, բայց ես նաև մյուս կողմից չեմ ուզում, որ դա լինի անձնական հրահանգներով, դա պետք է ինստիտուտներ գործեն։ Մենք այսօր տեսեք հայտարարագրման համակարգերը այնքան էլ բարդացրել, որ ցանկացած պաշտոնյա, որը կոռուպցիայի մեջ ներգրավված լինի եւ հարստություն կուտակի, քա խնդիրներ կունենա։ Եվ մենք, ես նույնիսկ եթե ուզենամ, ոչ Իվանով չեմ կարող օգնել իրեն, որովհետեւ ասում եմ, մենք հայտարարագրման եւ թափանցիկության այնպիսի համակարգեր ենք ստեղծել, որ հանրության աչքի առաջ է, եւ ձեր իրավունքն է նաեւ գնալ, խորանալ, որևէ խոչընդոտի չեք հանդիպել, չէ՞, որ գնում են լրագրողները, հետաքննում են, իրանց հետևից ոչ մեկ չի ընկնում, իրանց ոչ մեկ չի սպառնում, կամ եթե նույնիսկ սպառնում էլ, դա հաստատ այդ բանկստանը արձագանք, ձեր իրավունքն է գնալ, բացել, բացահայտել նաև եւ այդ հարցերը ցույց դնել, բայց ես ուզում եմ հարցը ուրիշ դիտանկյունից էլ նայենք, որ որևէ մեկը ասենք ինձ հետ առնչություն ունի, որևէ առնչություն ունի, եկեք մենք պայմանավորվենք իր շրջանակը, ինքը ինչով կարող է զբաղվել, ասել, գիտես, դու կարող ես լինել միայն բանվոր։ Հա բանվոր է լինի, կասեն, այս ցուցամոլներին նայեք, PR են անում, իբր հա բանվոր է աշխատում, եկան գնացին, նկարեցին, բանում, հիմի բանում, Դուբայում հանգստանում է ցերեկները, առավոտները գալիս իբր բանվորություն անում։ Ընդունելով ձեր բարձրացրած հարցերի գիտություն, իմ ակնկալիքն է, որ դուք հել իմ ասած հարթության մասին մտածեք։